Արցախի կառավարությունը այսօր որոշել է պաշտոնապես դիմել միջազգային կազմակերպություններին Կաշենի հանքավայրում էկոլոգիական փորձաքննություն անցկացնելու համար։ Այս որոշմամբ Արցախի կառավարությունը արձագանքում է էկոլոգ ներկայացող ադրբեջանցիների պնդումներին, թե բնապահպանական ռիսկերով են աշխատում Կաշենի ու Դրմբոնի հանքերը։ Base Metals ընկերությունը նաև պատրաստ է ժամանակավորապես դադարեցնել Կաշենի հանքավայրի շահագործումը։ Դրմբոնի ոսկու հանքը չի աշխատում 2015 թվականից։